Անուն գիտության զարգացման նախաձեռնության մասնակիցները դասադուլի երկրորդ օրը փուչիկներով են սկսում, փչում են, վրան թողնում մեկ գրություն. ԿԳՆ. Երևանի պետական համալսարանի գլխավոր մասնաշենքի դիմաց խոսեցին, վանկարկեցին ու ծապ տվին, հետո միայն ներկայացրին օրակարգը, այստեղից կշարժվեն կրթության և գիտության նախարարություն, գերատեսչության ղեկավարին տեսնելու պահանջով։ Խնդրում եմ ձեզանից ընտրեք 10 հոգի։ Իսկ ԶԼՄ-ների ներկայացումը ո՞նց է լինելու։ Կարող են ԶԼՄ-ները մասնակցել։ Նախարարին հանդիպեցին ցույցի մասնակիցների 10 ներկայացուցիչները, ներկայացրին իրենց դժգոհությունները, պահանջում են բացառել այս ոլորտի կոռուպցիոն ռիսկերը, բանակից խուսափելու սողանցքները, որից հետո կխոսեն տարկետման վերացման մասին։ Կան սողանցքներ եւ բանակից խուսափելու մեթոդներ շատ։ Խնդիրը կանում են նրանով, որ մենք կարծում ենք միջև այդ ոլորտներում չի բերել համապատասխան կարգ ու կանոն, գալ այստեղ այս ոլորտում կատարել փոփոխություն պաշտպանության նախարարության կողմից առաջացված օրինագծով, այդքանը տրամաբանական չէ։ Նախարար Մկրտչյանը պարզաբանեց, որ նոր օրինագիծը միանգամից մի քանի խնդիր կլուծի։ Սոցիալական արդարության առումով արմատական փոփոխություններ են սպասվում։ Կրթության նախարարի համոզմամբ տարկետման վերացումը չի կարող վնասել գիտությանը, քանի որ այն վերաբերում է մի քանի 100 երիտասարդի, ովքեր ընդհանուր դիմորդների փոքր մասն են։ Մենք ընդամենը տարեկետում ենք տալիս ամեն տարի 5-ից 600 հոգու բակալավրիատում։ Դեֆակտո տեղը շատ է տրվում, բայց աղջիկների ներկայությունը, որ հաշվենք, չէ՞ որ անվճարն ու տարեկետում իրար հետ են, այսինքն սա այն թիվը չի, որի վրա կարողանանք ասենք տղաները շատ կլինեն, ռադիոֆիզիկա, ֆիզիկա կամ քիչ կլինեն։ Մոտ 2 ժամ կրթության և գիտության նախարարը լսեց դասադուլի մասնակիցներին ու պատասխանեց նրանց հարցերին, վստահեցնելով, որ այս օրինագիծը որևէ մեկին թույլ չի տա արտոնություն ունենալ, հորդորեց ուսումնասիրել նաև առաջարկվող փաթեթի առավելությունները և դադարեցնել դասադուլը։ Դավիթ Դավթյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։